Z8 ֆեմտովարկյանային լազերը դա ունիկալ լազեր է։ Այս լազերը տալիս է հնարավորություն ոչ մեկ կամ երկու վիրահատություն իրականացնել, այլ իրականացնել ակնային բոլոր ռեֆրակցիոն, կատարակտալ վիրահատությունները։ Գեոնալ ընկերությունը, հանդիսանալով Zimmer ընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ուրախ է հայտնել, որ Հայաստանում առաջի անգամ ներդրվել է Zimmer Z8 ֆեմտովարկյանային լազերը։ Այս լազերը իր տիպով միակն է աշխարհում, որը հնարավորություն է տալիս իրականացնել աչքի վիրահատությունների բազմակի սպեկտր, ինչպես լազերային կորեկցիա, այնպես էլ կատարակտային վիրահատություններ։ Պետք է նշենք, որ այս սարքավորումը հիմնված է ռոբոտիկ սկզբունքների հիման վրա եւ այն միակն է տարածաշրջանում։ Այս լազերի հիմնական առավելությունները նրանք են, որ ինքը տալիս է հնարավորություն իրականացնել ակնային ռեֆրակցիոն բոլոր վիրահատությունները, մասնավորապես Clear տեխնոլոգիան, ֆեմտոլեզիկ վիրահատությունը եւ իհարկե կատարակտալ ռոբոտիկ վիրահատությունը, որը տալիս է շատ մեծ առավելություն։ Այ տեսեք, այս սա ռոբոտիկ ձեռքն է, եւ սարքի այս ռոբոտիկ ձեռքով մենք դիպչում ենք աչքին եւ իրականացնում ենք արդեն կոնկրետ գործողությունը, եւ պացիենտը ցավ չի զգում, եւ ռոբոտիկ ձեռքը արդեն իսկ իրականացնում է իր գործողությունը։ Երբ որ արդեն ռոբոտիկ մասը իրականացվեց, մենք մտնում ենք ծրագրի մեջ եւ որոշում ենք, թե քանի մասի պետք է բաժանվի ոսպնյակը։ Այսինքն ձեր աշխատանքային ծավալը դառնում է էկրան։ Բաժանելուց հետո լազերը իրականացնում է գործողությունը, դա իհարկե մի փոքր երկարացնում է վիրահատությունը։ Ձեզ մոտ, երբ որ ասում ենք վիրահատություն երկարում է, դա մի փոքր հարաբերական։ Այո, իհարկե, երբ որ դուք ասում եք դանդաղում է, այո, ակնաբուժության մեջ վիրահատությունը 5 րոպե, ինքը կարող է դառնալ 7 րոպե կամ 8 րոպե, բայց արդյունքը իհարկե անհամեմատ բարձր է։ Եվ իհարկե շատ կարևոր հնարավորություն, որը ունի միայն այս լազերը, դա աչքի գույնի փոխելու հնարավորությունն է, որը այսօր համարվում է նորագույն տեխնոլոգիա։ Կարող ենք դառնալ կապտաչյա։ Այո, հնարավոր է դառնալ կապույտաչյա, կան հատուկ գույներ, որոնց միջոցով մենք կարող ենք ընտրենք նույնիսկ պացիենտի ցանկացած ուզած գույնը եւ տալ իրեն իր ուզած աչքերի գույնը։ Մենք շատ հպարտ ենք, որ Հայաստանում արդեն կա սենց լազեր, որը տալու է մեր պացիենտներին։ Մենք էլ շատ ուրախ ենք, որ այս նոր տեխնոլոգիական բոլոր վերջին զարգացումները կարծես թե Հայաստան ավելի արագ են գալիս ու նաև նպաստում են, որ ընդհանուր ոլորտը ավելի ու ավելի զարգանա։ Ինչքան ավելի քիչ ինվազիվ, ինչքան ավելի քիչ հետվիրահատական ընթացքի բարդություններով, իհարկե սա նաև բժշկական օգնության որակի վրա շատ մեծ ազդեցություն ունի։ Ուրախ եմ, որ ակնաբուժության ոլորտում Հայաստանում նորագույն տեխնոլոգիաները շատ արագ ներդրվում են եւ այսօր էլ մենք ներկայ ենք գտնվում Անդրկովկասում առաջին տեղադրված ռոբոտիկ վիրաբուժության ակնաբուժության համար նախատեսված սարքը գործարկվել է արդեն եւ վստահաբար այս ձեռքբերումը կօգնի ընդհանուր առմամբ ոլորտի զարգացմանը եւ մեր առողջության ապահովագրության աչքի հիվանդությունների կանխարգելման եւ բուժման մասով մեր քաղաքացիները հնարավորություն ունեն երկար տարիներ ի վեր կուտակված խնդիրները այսօր հոգ տանելու եւ վերականգնելու իրենց աչքի լույսը։ Լազերը տալիս է հնարավորություն, որ պացիենտը նույնիսկ միանգամից վիրահատի երկու աչք։ Եվ քանի որ աչքի առողջության ինստիտուտում այս լազերը արդեն իսկ տեղադրված է, մենք սպասում ենք մեր պացիենտներին, դիմեք մեզ եւ ստացեք բարձրորակ տեսողություն։